Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ, եկեք այսօր սկսենք ուրախ լուրով։ Կիրակի օրը մեր մամուլը ողողված էր այն լուրով, որ Հաղարծինում կոտրվել է այսպես կոչված երազանքների ծառը։ Երբ որ ես այդ մասին կարդացի, իսկապես սրտան շատ ուրախացա ու փառք տվեցի Աստծուն։ Եթե դուք էլ սիրում եք մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ ձեզ համարում եք իսկապես քրիստոնյա մարդ, դուք էլ պիտի ուրախանաք, որովհետեւ եթե դուք սիրում եք Հիսուսին ու եղել եք Հաղարծինում, դուք պետք է որ տեսած լինեք, թե ինչպիսի կռապաշտության աղբյուր էր դարձել այդ ծառը մեր ազգի համար։ Երկրորդ պատվիրանն ասում է. երկնքում ու երկրի վրա ինձանից բացի ուրիշ կուռքեր չպաշտես եւ որևէ կուռքի չերկրպագես։ Իսկ Հաղարծինում այդ ծառը դարձել էր իսկական կռապաշտության աղբյուր, ինչպես նաեւ շատ նման այլ բաներ Հայաստանի տարբեր մասերում։ Եվ ես շատ ուրախացա, որովհետեւ շատ մարդիկ աղոթում էին, որ կռապաշտությունը վերանա մեր ազգից, մեր ազգը ապաշխարության գնա։ Դուք էլ գիտեք, որ այս ալիքից ես շատ ժամանակ խնդրել եմ, որ դուք էլ աղոթեք, որ մեր ազգը ապաշխարության դառնա, որպեսզի մեր ազգը ապաշխարության դառնա եւ հրաժարվի չարությունից, հրաժարվի վատ բաներից, մենք պետք է հրաժարվենք կռապաշտությունից։ Որովհետեւ տեսեք ինչ է կատարվում։ Մարդը գնում է Հաղարծին, Հիսուս Քրիստոսի եկեղեցին, Աստծո որդուն պաշտելու, մտնում է, երևի աղոթում է, երևի մոմ է վառում, հետո անցնում է 2 մետր այն կողմ եւ այդ ծառն էր, կռապաշտության իսկական աղբյուր։ Մարդիկ հրճվալով, ուրախությամբ, մի եսի ինչ հույսերով անցնում են այդ ծառի տակով, որ իրենց երազանքները կատարվեն, բայց 2 րոպե առաջ իրենց հույսը Աստծո որդու Հիսուս Քրիստոսի վրա էր։ Հիմա հանկարծ իրենց հույսը դարձավ այդ ծառի վրա, մի հատ ծառի տակով անցնենք, որ մեր երազանքները կատարվի։ Ժողովուրդ ջան, ինձ ասեք էլի խնդրում եմ, միթե ծառի տակով անցնելով կկատարվեն մեր երազանքները։ Ձեզ այնց քանի հոգի է դրան հավատում։ Կամ էլ եթե մարդիկ դրան են հավատում, բայց ուր են 2 րոպե առաջ եկեղեցու մոմ վառում, աղոթ կանում, ինչ որ բան խնդրում Աստծուց, բա ուր մնաց այդ հավատքը։ Մենք չպետք է կռապաշտ լինենք։ Մենք պետք է նվիրենք մեր կյանքերը մեկ Աստծու, ճշմարիտ Աստծուն, որ արարել է ամբողջ տիեզերքը, երկինքն ու երկիրը։ Բայց ես գիտեմ, որ շատ մարդիկ աղոթում են, որպեսզի մեր երկիրը, մեր ժողովուրդը դառնա, երկրորդ դարձ ապրի, դառնա ու նվիրվի Հիսուս Քրիստոսին, Աստծո որդուն։ Իսկ դրա համար պետք է որ մեր երկրի միջից վերանան կռապաշտության ծառայող տեղերը, այն վայրերը կամ այն առարկաները, որոնք կռապաշտություն են բերում մեր ազգի մեջ։ Եվ ես սրտանց իսկապես ուրախ եմ, որ այդ ծառը վերջի վերջո կոտրվեց, ուզում է 500 տարվա ծառ լինի, ուզում է 5000 տարվա ծառ լինի։ Եթե այն կռապաշտություն է բերում մեր երկրին, մեր ժողովրդին եւ հեռացնում նրան Աստծուց եւ թողում չարի առաջ մեն, որի պատճառով են մենք հայտնվում ենք այսօրին բազում ու բազում սխալների պատճառով, ես շատ ուրախ եմ, որ այդ ծառը ի վերջո կոտրվեց։ Փառք Աստծո դրա համար։ Ողջ եղեք սիրելի ժողովուրդ, հեռու մնացեք կռապաշտությունից։ Իմիջիայլոց անցյալ անգամ, երբ որ ես մի քանի տարբեր առիթներով գրել էի կռապաշտության մասին, ձեզանից ոմանք Facebook-ում հարցրել էին, բայ այդ նկարները, սրբապատկերները, որ դուք տեսնում եք այնտեղ, արդյոք դա կռապաշտություն չէ։ Ես չգիտեմ դուք ոնց եք նայում եւ ձեր հավատքը ոնց է, սիրելի բարեկամներ, բայց եթե դուք Տեր Հիսուս Քրիստոսի պատկերը, որ Աստծո պատկերն է երկրի վրա համարում եք կռապաշտություն, որովհետեւ աղանդավորներն այդպես են ասում, ապա ես ուրեմն մեր հավատքը տարբեր է։ Մենք պետք է ուշադիր լինենք, հա, թե ինչին են կոչում կռապաշտություն։ Ողջ եղեք, ուրախ եղեք, շարունակեք աղոթել, բարին գործեք, հրաժարվեք ամեն կռապաշտությունից, հրաժարվեք ամեն տեսակ չարությունից եւ միայն բարին գործեք։ Փառք տվեք Աստծուն եւ հավատարիմ մնացեք մեր Աստծուն։ Դե լավ, ժողովուրդ ջան, եթե այս զայնագրությունը օգտակար եղավ, խնդրում եմ դուք էլ պատմեք ձեր տնեցիներին, պատմեք ձեր ընկերներին, պատմեք, որ չի կարելի ողբալ մի բանի համար։ Աստված մեր շնորհ է անում, մեր մեջից վերացնում է կռապաշտության բաները։ Մենք պետք է ուրախանանք, որ ուրեմն մի բան սկսում է դզվել։ Եթե դուք եկեղեցիներ գնաք, կտեսնեք, որ եկեղեցիներում ավելի շատ մարդիկ են գալիս, ուրեմն փառք Աստծո, ուրեմն մեր ժողովուրդը սկսում է իսկապես դառնալ քիչ Աստծուն։ Եվ դա նաև լինում է ձեր շնորհիվ, ձեր աշխատանքների շնորհիվ, որ աղոթում եք, խնդրում եք Աստծուն, որ շնորհ ուղարկի մեր երկրի վրա, շնորհ ուղարկի մեր ժողովրդի վրա, որպեսզի մենք դառնանք Աստծուն, բարին գործենք եւ ուժեղ լինենք։ Եվ հավատացեք, այն ժամանակ չարից կպաշտպանվենք եւ ոչ մի հզոր ազգ, ոչ մի չարություն չի համարձակվի մատով մոտենալ այն ժողովրդին, որն ապավինել է իր Տեր Աստծուն, որի Տերը Աստվածն է, ոչ մի չարություն չի կարող մեզ մոտենալ։ Դե ողջ եղեք, Աստված օգնական ու պահապան մեր ազգին։ Փառք Հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։